Այո, աշխատում եմ։ Կորեկտ ձեր աշխատանքից։ Այո։ Այն ինչ պայմաններ պետք է լինեն աշխատավայրում, որպեսզի բավարարեն աշխատողի պահանջները։ Ինչ պայմաններ, որպեսզի ժամանակին ընդմիջում լինի, ժամանակին տուն վերադառնանք աշխատանքից, ինչքան որ ժամ տրված ամեզ աշխատելու։ Աշխատանք լինի, աշխատանք։ Ուրիշ ինչ մաղթեմ։ Աշխատում եք։ Չէ, ես թոշակառու եմ։ Ցանկանալի աշխատել, բայց իմ տարիքին աշխատանք չեն տալի։ Աշխատավորների օրվա արդիվ ուզում եմ մեր վերնախավը շատ լավ աշխատի, այն ձևի աշխատի, որ այդ մեր հողերը լրիվ հետ բերեն, ու ես գնամ Կիլիկիա, ծովի ափին ապրեմ։ Այ այդքան լավ եմ ուզում աշխատեն։ Ես այսօր աշխատանք եմ եղել, նենց որ գնացեմ, հենա իրանք են ազատ են։ Ոյ 24 հանց տարվանից։ Սա դիպետ կան, որ հայ ամուսինը չի թողում ոչ աշխատել, այս աղատքով ինչ կասել։ Հիմա ստիպած է թողում, ամուսինները չեն ուզում աշխատել, ճիշտը որ խոսա։ Ուզեն, չուզեն, հիմա իրանք նստում են տունը կամ դուրս են արդեն խաղում, կարայք են աշխատում, որ տղամարդն է հիմա աշխատում։ Չգիտեմ, բիզնես ունեցող տղամարդը կարող է աշխատում, բայց հիմա մեծ մասամբ կանաց վրա է այդ։ Դրանք կարծատիպեր են, որոնք որ պետք է դուրս գան մեր մտածելակերպի մեջից։ Տող խնդրում են, որ կնիկներն աշխատեն, իրանք դիվանք չեն։ Դու չգիտես մինչև հիմա։ Եթե տղամարդ կա, որ չի ուզում իրա կնիկն աշխատի, սա հայ տղամարդիկ մի տենց են, գլուխներն առնում են թռներուսների մոտ, ընդենյած փողերն ուտում են, հենց պրծում է հետ են գալի, հենց կծում են դուս գալիս է։ Կինը պետք է աշխատի անպայման, ոնց կարելի է չաշխատել, մանավանդ էմի, որ պետք է թիկունք մարդկան տղամարդուն օգնի։ Եթե վերցնենք նույն Ռուսաստանը, հիմնականում կանայք են ընդեղ ծանրությունը տանում, ստեղ էլ պետք է աշխատի կինը, ոնց թե։ Այնքան խելոք կանայք կան, շատ խելոք կանայք կան և շատ օգուտ կտան, կինը պետք է աշխատի, ոնց։ Կցանկանամ, որ մեր հայ տղամարդիկ այնքան գիտակից լինեն, որ իմանան դա չի կարելի արգելել, եթե կինը ցանկանում է աշխատի, նախ պետք է աշխատի, զարգանա, առաջ գնա, հո միայն տնային տնտեսուհի լինելով չի լինում, որպեսզի մեր երկրի մի կառուցողն էլ կինը լինի։ Նաև այսպեսի կարծատիպ կա, որ տղամարդը աշխատողն է, կինը կառուցողն է, այս մասով ինչ կասեմ։ Ինչ ասեմ, տղամարդն էլ է ծախսում, նայած ո ինչ ընտանիք, ընտանիք կա, որ տղամարդ կոպեկ էլ տուն չի բերում, լրիվ ծախսում է, բայց կնոջ վրա իհարկե ծախսերն են, մտածում է այսօր ինչ պետք է առնի, ինչ պետք է անի, ընտանիքը գա, ոնց անի։ Եթե ունենայիք մեկ $1 կամ կինը եւ ունենալ, ինչքան ժամանակ կան հատկա, որ այդ գումարը ծախսի ամբողջությամբ։ Նայած ընտանիք է, եթե մեծ ընտանիք է, երեխեք ունի, $1,000,000-ը ասես մանրում ես, մեկ էլ ջրի նման տեսնում ես արդեն ձեռքիդ բան չի մնացել, $1,000,000-ը ի՞նչ ա, ոչ մի բան, ստից, էլի փող ա, ճիշտ ա, ծախսվում ա, բայց երևի մի ամիս, նայա ծախսողի, չգիտեմ, չեմ կարա ասեմ, էդ ի՞նչ պահանջներ ունի, կարող ա ունենց մեծ պահանջներ ունի, $1,000,000-ը մի ամսում ծախսի, կարող ա էկոնոմիկ լինի, կին լինի, ավելի լավ ծախսի, չգիտեմ, բիզնեսի մեջ տնի։ Մեկ էլ կուզեի ձեր կարծիքը իմանալ, այ այդ սիրավե պասված եւ ասում են որ աշխատավայրում, հա, գոր։ Ազիշյան, դրանից այն լավ բան չկա, աշխարհի ամենալավ բանը սերն է, ուզում ա երկուսի հարաբերության մեջ լինի, ուզում ա քաղաքների մեջ լինի, ուզում ա սաղ ժողովրդների մեջ լինի, սերը աշխարհում աստծո մոտ էլ ամենալավ ընդունված բանն է։ Հայաստանում է ծիրավեպերը շատ-շատ է, այս Հայաստանում եմ, որ ես Հայաստան չեմ, բայց մեր իմ մեջ չկա, արդե որ դրսում են, գիտենք, որ տենց բան չկա, բայց Հայաստանում իրոք որ շատ-շատ դա ասեմ ձեզ, որ տարածված է։